Պարոն Ազարյան, այսօր կրակոցներ են հնչել նաև Եղարքունիքի ուղությամբ, կասեք ինչ իրավիճակա։ Եղարքունիքի ուղությամբ կրակոցները ճիշտ նստած ասել եմ մամուլից, հետևել եմ մամուլի հրատվությանը, դե իմ հաճախակի այցելի ժամանակ, այնպես որ մեր դիրքային առավելություն չունենք, մենք կրակոցները միշտ լինում են, այնպես որ դինոր բանա, կապված ինտենսիվության այդ կապված կրակի, թե ինչ ինտենսիվությամբ են կրակում, իսկ ինչ վերաբերում է կրակոցների, կրակոցները միշտ լինում են Եղարքունիքի մարզում, այնպես չէ որ հաճախակի են լինում կրակոցները։ Պարզապես խաղաղության գնացող Ադրբեջանի կապվածք է սա իշխանությունը Հայաստանի գնում է դեպի խաղաղություն։ Ճիշտ ասած, այդ արցի ասիատերը ես չեմ, այդ ասիատերի իշխանություններն են, ովքեր կարոզում են իբրև խաղաղություն։ Ես միայն կարող եմ ասել, որ մենք այդ տարածքներում դա փակ բան չի, դիրքային առավելություն չունենք։ Մենք մեր ժամանակակից դիրքերը զիջել ենք Չնամուն, այդքանը կարող եմ ասել։ Վերջին պատերազմների ժամանակ, այսինքն այդ 200 սեպտեմբերյան, այո, մեր պաշտպանության գիծը 70 կիլոմետրից դարձել է մոտ 240 կիլոմետր միայն Եղարքունիքի հատվածում։ Դե բնականաբար նաև մենք կարծում եմ նման ուժեր չունենք, որ այդ ամբողջ ճամանը կարողանանք երկայնքով պահենք։ Վերջին շրջանում մի քանի օրերի ընթացքում ադրբեջանական այսպես ալիքները անընդհատ այսպես ուրեր են տարածում, որ հայկական կողմից է կրակոցներ եղել, եւ շատ վերլուծաբաններ ասում են, որ հող է նախապատրաստում, այսպես ասած, Հայաստանի վրա ինչ-որ մեղադրանքներ գցելու հնարավոր այսպես ռազմական ինչ-որ գործողությունների։ Սա ես ճիշտն ասած, այն ինֆորմացիաները, որոնք որ դուք եք լսել, ես միջև չունենամ մստակ հիմնավորումներ, չեմ կարող պատասխանել, որտեվ ինքս այդպեսի մարդ եմ, պետք է ունենամ մստակ հիմնավորումներ կամ ինֆորմացիա, շատ թե քիչ ճշգրտված, որպեսզի կարողանամ պատասխանել։ Մնացած ինչպես դուք լրատվամիջոցներից ես ինքսել եմ, բայց մտա ուկված եմ ճիշտ ասած այդ ամենի հետ կապված, որտեվ կան Չնամու կողմից տեղաշարժեր, ինչքան էլ երկենք, ուղղակի մտա ուկումա զուտ մեր դիրքային առավելությունը, որ մենք դիրքային առումով բարենպաստ պայմաններում չենք, դա ինչ շատ մտա ուկի չէ կարճացած։